Բարև ձեզ, հարգելի խաղագործներ։ Սա քիշմիշ Հելոուինն է, ամերիկյան սորտ է։ Սա էս տարվա դրած պատվաստն է։ Դրել եմ չորեքչորի վրա ապրիլի 24-ին։ Հիմա ցույց կտամ մյուս հատվածը, որ տեսնեք հիմքի մասում ոնց է աճել։ Սա մայր վազի հատվածն է։ Սա արդեն դրած պատվաստն է։ Տարբերությունը զգում եք, կրկնակի ավել մեծացել է։ Տեսեք, քանի ճյուղ է տվել։ 1, 2, 3, 4, 5, 6, 7։ Ու հաշվեմ մանրերով երևի հիմքից 10 ճյուղ է տվել։ Ու 10 մետրից ավել աճել է։ Հիմա ձեզ սա գալիք տարի ինչքան բերք է տալու։ Հիմա էլ է տվել, բայց մի մասը առաջի բերքը թոռներս կերել են, ներքևում է եղել, որտեղ բոյը հասել է, քաղել են։ Սա երկրորդ բերքն է։ Սկզբից որ ցույց տվեցի, նա երրորդ բերքն է։ Նայեք, ճյուղը քանի մետր է գնացել, նա հիմքն է։ Հիմքից եկել է, գնացել ու երևի ինչքան 10 մետրից ավելի աճել է։ Ամենաարդյունավետ ձևն է չորի վրա պատվաստ դնելը։ Սա դրել եմ ապրիլի 24-ին և նման ձևով աճել է։ Առաջի անգամ դնում եմ մարտի կեսերից հետո։ Ուրեմն ճյուղը կտրում եմ, մայր վազի ճյուղը, ներքևի մասին է, որտեղ ներքևն ավելի շուտ է լացվում, քան թե վերևը։ 2-3 օրը մեկ մատով ստուգում եմ, եթե կտրած տեղը արդեն խոնավացել է, նշանակում է պատվաստ դնելու ժամանակն է։ Մայր վազի ճյուղը կտրում եմ երկու աչք վերև։ Եթե առաջի դրած պատվաստը չկպավ, արդեն ես տակը մի հատ տեղ ունեմ պատվաստ դնելու։ Ապրիլի երրորդ տասնօրյակին դնում եմ երկրորդ պատվաստը։ Նա էլ եթե չկպավ, մայիսի 20-ին դնում եմ երրորդ պատվաստը, արդեն կանաչ ճյուղի վրա էլի չորն եմ դնում, կանաչը կանաչի վրա լավ չի կպնում։ Կախված է տարվա եղանակներից, եթե 10 օր հով եղանակ արես, կպնի, եթե չէ, շոգ արես, ոչ մի դեպքում չի կպնելու։ Իսկ չորը չորի վրա բոլոր դեպքերում կպնում է։